Այսօր Միացյալ Նահանգների պետքար թուղար Մայք Փոմպեոն Տաշկենտում ավարտում է իր շրջայցը հետ խորհրդային երկրներ, որը հիշեցնեմ սկսվել էր հունվարի 31-ին Կիև այցով։ Այնտեղից նա ուղևորվել էր դեպի Մինսկ, այնուհետև Ղազախստանի մայրաքաղաք Նուր-Սուլտան։ Ուզբեկստանում Փոմպեոն մասնակցում է 5+1 գագաթնաժողովի, որի շրջանակներում հանդիպում են Կենտրոնական Ասիայի 5 երկրների՝ Ղազախստանի, Ուզբեկստանի, Ղրղստանի, Տաջիկստանի, Թուրքմենստանի արտգործնախարարները և Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Փոմպեոյի շրջագայության հիմնական իրադարձությունը իհարկե այցներ Բելարուսա։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի առաջին այցն 90-ականների սկզբից ի վեր։ Մինսկում Փոմպեոյին ընդունել էին և արտաքին գործերի նախարար Վլադիմիր Մակեյը և նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, ովքեր հյուրին հավաստիացրել էին, որ ինքը եկել է նորմալ երկիր, որտեղ ապրում են նորմալ մարդիկ, ովքեր պատրաստ են աշխատել կայունության և խաղաղության համար։ Այցը անցնում էր Մինսկի և Մոսկվայի միջև հարաբերությունների ճգնաժամի ֆոնին։ Երկու երկրները դեռևս չեն կարողացել համաձայնեցնել Բելարուսին մատակարարվող նավթի պայմանները, չեն կարողացել նաև համաձայնության գալ Ռուսաստան-Բելարուս միութենական պետության դեֆակտո ստեղծման ճանապարհային քարտեզի շուրջ։ Բելարուսը նույնիսկ սկսել է նավթ գնել Նորվեգիայից և էներգակերների շուրջ բանակցություններ վարել Ղազախստանի հետ։ ԱՄՆ պետքարտուղարն էլ իր հերթին Մինսկին ամերիկյան նավթն է առաջարկել։ Միացյալ Նահանգները պատրաստ է Բելարուսի նավթ մատակարարել մրցունակ գներով, ասել էր Փոմպեոն Մինսկում։ Հավել է, Միացյալ Նահանգները Բելարուսում նույնիսկ դեսպան չունեն։ Փոմպեոն, սակայն, հայտարարել է, որ առաջիկայում Վաշինգտոնը նոր դեսպան կուղարկի Մինսկ Բելարուսի հետ հարաբերությունները նոր մակարդակի հասցնելու համար։ Կրեմլը Փոմպեոյի այցին դեռ չի արձագանքել։